Հունիսի 12-ը երեխաների ծանր աշխատանքի դեմ պայքարի համաշխարհային օրն է։ Ամբողջ աշխարհում տարեկան հազարավոր երեխաներ են ենթարկվում շահագործման և կատարում ծանր աշխատանք։ Հայաստանում անչափահասները նույնպես ենթարկվում են աշխատանքային շահագործման, պնդում է երեխաների իրավունքների հարցերով զբաղվող հասարակական կազմակերպության նախագահը ու հավելում. Անչափահասների աշխատանքային շահագործման դեպքերը առավել հաճախ հանդիպում են շինարարության, գյուղատնտեսության ոլորտներում և մուրացկանության մեջ։ Օրինակ Գոմերում, Մանասնապահություն, բանելում շատ է։ Ունեցել են դեպքեր, երբ որ մայրիկը ապրում անչոր մի տեղում, գործատուն տեղատվել, երբեմն այստեղ հենց երեխաները աշխատում են գրավականում և դուրս ավանում կրթությունից։ Թեև երեխաների աշխատանքը օրենքով արգելված չէ, այնուամենայնիվ աշխատանքային օրենսգրքի վերջին 2005 թվականի լայնածավալ փոփոխություններով կախված տարիքից սահմանվում են տարբեր նորմատիվներ։ Մասնավորապես, մինչև 14 տարեկան երեխաները կարող են աշխատանք իրականացնել ստեղծագործական, կինեմատոգրաֆական և այլ ոլորտներում։ 0-ից 7 տարեկան երեխաները կարող են մանկական գովազդում և ֆիլմում նկարահանվել, աշխատելով շաբաթական մինչև 4 ժամ։ 16 տարեկանից հետո երեխան ունի աշխատանքի ազատություն և անգամ առանց ծնողի համաձայնության կարող է աշխատել։ Չի կարող անչափահասներ գրավել բարձրության վրա աշխատանքի դեպքում, ցածր և բարձր ջերմաստիճանների պարագայում, կամ օրինակ բեռների փոխադրման դեպքում, կա քաշի թե նաև ժամանակի սահմանափակում։ Թումասյանի խոսքով, եթե գործատուի կողմից խախտվում են անչափահասների աշխատանքային իրավունքները, օրինակ աշխատում են առանց պայմանագրի կամ ծնողի համաձայնության, ապա աշխատանքի և առողջապահության տեսչական մարմինը տվյալ անձին վարչական տույժի կարող է ենթարկել, իսկ առանձին դեպքերում նախատեսվում է միջև 15 տարվա ազատազրկում։ Քներիկ Պետրոսյան, ժամը լրատվական։